բարի լույս բոլորին աղջիկներ ջան, բարի գալուստ իմալիք, հուսով եմ լավ եք, ես մոտ առավոտ շուտ եմ արթնացել, որովհետև Հայկներ շուտ արթնացել, ժամը 7-ին ու այդպես եկավ ինձ արթնացրեց, ես էլ վեր կացա իր հետ, որովհետև որ ինքս արթնի չի պարկում տեղերը, պետք է արթնանա, ինչ-որ բանով զբաղվի, խաղա, քանդի, մի խոսքով, ասցի քանի Դավիթ քնած է, առիթից օգտվեմ ու մի հատ հանգիստ խղճով գնամ լոգարան, լոգարանային գործերս անեմ վերջացնեմ, այստեղ ջուր եմ վերցրել ինչպես միշտ, մի բաժակ ջուր խմեմ, դեմքս լվացել եմ արդեն, ուզում եմ իրար հետ մի հատ դիմակ դնենք այսօր, որովհետև զգում եմ, որ մաշկս այսօր էլի դրա կարիքը ունի, ես շատ հաճախ եմ դիմակներ դնում, բայց վերջի շրջանում ծորություն եմ անում, ավելի ուշ եմ դնում, չգիտես ինչի, այդ ընթացքում էլ սուրճս կդնեմ, թող եփվի, մինչև դիմակը սկսեմ, ու երևի մինչև Դավիթի զարթնել է կհասցնեմ մի բաժակ էլ սուրճ խմեմ, որ մոտ արթնանամ, որովհետև ոչ մի ձև չեմ կարող զարթնեմ այսօր, ձենս էլ ոնց է կորտացել։ Լավ, հիմա դիմակս բերեմ, միասին դիմակ դնենք։ Սուրճս դրեցի եփվի, վերադարձա, այս դիմակն ենք դնելու, հիշում եք երևի սրա վերևի հատվածը, այս սև դիմակը էլի իրար հետ դրել ենք, այս սևը բաներ, կավով դիմակ էր, այս էլ բանա, ջրի մուրներով դիմակ է, ձգող դեմքը, մի խոսքով չգիտեմ, հիմա տեսնենք ինքը ոնց է աշխատելու, ոնց պետք է բացեմ, հայ, այս կողմից է, բացենք, ոյ, այս ինչ եղավ, ստեղից բացեր թապվեց մի քիչ, Աղեք եք ստեղից էլ հենց բաց եմ, դե որ այդպես է, դե բացեք բացվել ես, արի, սեք, ինչ լավ բացեցի, վրցինի օգնությամբ հեշտ է կսվում, դառնում ենք Շրեկի միջի Ֆիոնան։ Սև սուրճ եմ պատրաստում ինձ համար խմեմ աղջիկներ ջան առավոտ շուտ, այս վերջի շրջանում ընդհանրապես այդ լուծվող սուրճերը դուրս չեն գալիս, Սև սուրճ եմ սկսել խմել, չգիտեմ ինչի, ավելի այս մեր սովորական են, մենք հայկական ենք չի ասում այդ սուրճին, այդ սուրճերն են դուրս գալիս, այստեղ կա, մենք գնում ենք, հենց մանր աղացած, շատ լավ սուրճ է, կիլոգրամով ենք գնում, երևի Հայաստանից եմ բերում հենց, երևի չի հաստատ, որովհետև իրա վրա, այդ էտիկետկայի վրա, իրա թղթի վրա, հենց հայերեն է գրված ամբողջը։ Այսօր ոչ մի օրվա պլաններ չկան, չգիտեմ, օրվա ընթացքում առանձնապես այդպես որոշած բաներ չկա, որ պետք է անենք, սովորական, առօրյա, անհետաքրքիր օր ենք ունենալու, ամեն օրվա նման։ Վերջ, դիմակը սկսեցի։ Իրա մեջ ինձ թվում է կավային ինչ-որ բան էլ կա, որովհետև քսելուց զգացվում է, էլի, որ մենակ ջրի մուրճ չի։ Այնպես մի հատ այս թափած ամեն ինչու մաքրեմ, սուրճս էլ պատրաստվի, մի բաժակ սուրճ խմեմ, եթե իհարկե կհասցնեմ այդ սուրճը խմեմ, Դավիթը չի զարթնի, ու հետո կմիանամ ձեզ ու կասեմ դիմակը ինչ էֆեկտ տվեց, կամ կգնանք միասին կլվանանք, տեսնենք։ Այ այս բարի լույսի ձայնն է և բույրը, սուրճի բույրը, առավոտ շուտ ես ոչ մի ձև չեմ պատկերացնում, որ մարդ կարող է զարթնի առանց սուրճ խմելու։
արդեն արդյունացնող է այս բույրը։ Այստեղ էլ սուրճի հետ տեսեք ինչ եմ պատրաստել, մայրիկիս ուղարկած չրերն են, ծիրանաչիր, իմ սիրած կոնֆետը ու սալորի չիր։ Վերջ գնամ հանգիստ վայելեմ սուրճս։ Հենց նոր ուզում էի ափսե վերցնել, ձեռքից էս ափսեն ընկավ ու 1000 կտոր եղավ։ Հələ գրեք տենամ էդ ինչ է նշանակում, լավ նշան է թե չէ։ Սիրելիներս, մինչև լվանում էի դիմակս, արթնացավ այս մարդուկը, իրան մամայս գործած ժիլետն եմ հագցրել, գուլպաների հետ, այնքան տաքուկ է, մի խոսքով դիմակի համար ուզում եմ ասել, որ ճիշտ էի մտածում, որ իր մեջ կավային ինչ-որ այսպես մաս կար, որովհետև դեմքիս վրա չորացել էր ու ձգել էր մաշկս, ու այդ անհաճելի զգացությունը չէր, բոլորովին ավելի չորացրել էր, բայց դրա հետ մեկտեղ նաև այս քթի սև կետիկները մի քիչ բացացրել է, մաշկս ավելի բաց տեսք ունի, ավելի թարմ տեսք ունի։ Ուղղակի ես այդ կավի դիմակները այդքան էլ շատ չեմ սիրում։ Դավիթ։ Ուրախ, ինքը քնից զարթնում է արդեն սենց երջանիկ։ Հիմա գնամ Դավիթի համար էլ մի հատ շիլա պատրաստեմ, 3 նոր շիլա եմ գնել իր համար, առաջի անգամ պետք է ուտի, Դավիթին էլ կերակրեմ ու անցնենք այսօրվա, տեսնենք ինչ է լինելու այսօրվա մեջ։ Աղջիկներ ջան, Դավիթի համար այսպիսի նոր շիլա եմ վերցրել, հիմա բացեմ, ինքը տարբեր հատիկներա մեջ է, մեկ էլ բանան ու խնձոր։ Ինձ թվում է համեղ կլինի, որտեղ Nestlé-ի այս պրոդուկցիան շատ լավն է լինում ընդհանրապես, որպես կանոն համեղ է լինում։ Սիրելիներս, ուրեմն այստեղ ձուկ եմ հանել, արդեն հալվել է ու ուզում եմ ջեռոցի մեջ պատրաստեմ, համել ձեզ ցույց տամ, թե ոնց եմ համեմում ձուկը։ Ուրեմն այստեղ ինչ եմ վերցրել, կիտրոն, կես հատ կիտրոն եմ անելու, մի փոքր աղ, ձկան համար այստեղ նախատեսված համեմում եւ սոյայի սոուս, պարտադիր։ Ուրեմն հիմա այս բոլոր համեմունքները պետք է խառնենք ձկանը։ Այս ձուկը շատ համեղ ձուկ է, ձկան ֆիլե է առանց փշի ու միշտ ջեռոցում եմ պատրաստում, շատ համեղ է ստացվում։ Ուրեմն առաջինը լցնում եմ սոյայի սոուսը։ Ձուկը սոյայի սոուսի մեջ շատ համեղ է ստացվում ու աղ եմ անում, բայց աղը շատ քիչ, որովհետև սոյայի սոուսն արդեն աղի է, նաև ճզմելի եմ կես հատ լիմոն։ Հիմա այս կորիզները ես մեջից կհանեմ կամ ջեռոցը տեղափոխելուց կհանեմ ու ավելացնում եմ այստեղ այսպիսի ձկան համար նախատեսված համեմունք և վերջ այս ամեն ինչը լավ կխառնենք իրար, որպեսզի սոուսը լավ խառնվի, կիտրոնի հյութը, սոյայի սոուսն ու համեմունքները ու այս սոուսի մեջ ձուկը թողնելու եմ մնա մոտավորապես մի կես ժամ ու տեղափոխելու եմ ջեռոցի մեջ ու որպես գարնիեր պատրաստելու եմ բրինձ սովորական ձևով առանց բանջարեղենների, մի փոքր կարագով և արդեն պատրաստել եմ մի քիչ էլ աղցան սովորական կաղամբով, գազարով, եգիպտացորենով աղցան։ Սա այդ կլինի մեր այսօրվա շատ համեղ, օգտակար ու առողջ ճաշը։ Սիրելիներս, քանի Դավիթը խելոք խաղում է, որոշեցի ճաշեմ։ Այստեղ ինձ համար ուրեմն ձուկ եմ դրել, 2 փոքրիկ կտոր, այսպես կամերայով մեծ է երևում, բայց իրականում փոքրիկ կտոր է, աղցան և մամայիս ուղարկած հորած բաներից, շատ համեղ, կանաչիներով, թարմ բիբարներով, մի խոսքով գնամ համեղ ճաշեմ, քանի Դավիթը խելոք խաղում է, բրինձ չվերցրեցի, բրինձ էլ եմ պատրաստել այս ձկան և աղցանի հետ, այսպես թեթև ճաշ կստացվի ինձ մոտ ու առանց հաց եմ ուտելու այս ամեն ինչը։ Վերջ սիրելիներս գնամ ճաշեմ, էլի օրվա ընթացքում կմիանամ ձեզ։ Սիրուններս, մինչ սուրճ եմ դրել այնտեղ պատրաստվում եմ, սուրճս կպատրաստի, որոշեցի միանամ ձեզ, մի քիչ զրուցենք, ուրեմն որոշեցի մի քիչ նստեմ հանգստանամ, որովհետև Դավիթը հիմա թութու
իր համար խելոք նստած խաղում է սենյակում իր օրորոցի մեջ, այնտեղ ապահով է օրորոցի գործիքները լավ բարձրեն, այնց որ հաստատ մեջից չի ընկնի։ Ուրեմն այս վերջի շրջանում իմ տղեն սկսել է ինքնուրույն խաղալ խաղալիքներով, արդեն կարողանում է ուղիղ նստել, իր մեջքը լավ պահում է ու օրվա ընթացքում հաճախ դնում եմ այդպես խաղալիքներով, ինքը իր համար խաղում զբաղվում է, երբ որ ես շատ զբաղված եմ լինում ինչ-որ գործերով, հիմա այդ պահն է, ես էլ որոշել եմ առիթից օգտվել, մի հատ հանգիստ խղճով սուրճ խմեմ, ու եթե Դավիթը մի քիչ էլ հանգիստ մնա, որոշել եմ այս հանգստի արանքում այս գիրքը մի քիչ թերթեմ, կարդամ, տեսնենք հենց իմ տղեն իրեն ոնց կպահի։ Այո, ես այդ մամաներից եմ, որ երեխեքին անընդհատ գիրկս չեմ պահում։ Աշխատում եմ ավելի հաճախ թողնեմ ինքը ինքնուրույն խաղա ու սովորի այդպես, որովհետև անընդհատ գրկելը այդ ուղղակի անհնար է, հենց հիմա մեջքից ցավից, չգիտեմ, մեռնում եմ։ Որովհետև հիմնականում իհարկե գիրկս է, երբ որ լացում է, բնականաբար գրկում եմ, բայց քանի հանգիստ է, քանի իր համար խաղում է, ինչի չօգտվել առիթից, չէ՞։ Հեսա մեկը այդ ամեն ինչը շատ կարճ է տևելու, ես գիտեմ, 10 րոպեից ինքը սկսելու է նվնվալ, ձանձրանալու է ամենակ, բայց քանի ունի նոր հետաքրքրություն, կխաղա։ Այնա սկսեց նվնվալ է իմ տղեն։ Դե ձեզ էլ ուզում եմ ասել հաջողություն, այսօրվա վլոգը ուզում եմ այստեղ ավարտեմ, գնամ սուրճս խմեմ, տեսնեմ եթե Դավուլը մի քիչ ինձ թույլ տա, մի փոքր գիրք կկարդամ ու այդպես կհանգստանամ, մինչև Հայկը կվերադառնա պարապմունքից։ Հաջողություն բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, պակա-պակա։